Ոնց որ շատ եք սիրում ձեր տղուն։ Հա, շատ։ Ուսերը միշտ չի, որ բարինա գործում։ Ապրենք ու սպասենք։ Արամիկս իր վրա վերցրել է նաև են գյուղացի տղայի սպանությունը։ Ադանեի աղբոր։ Ես նկար ունեմ ձեռքիս տակ, որ ապացուցում է նրա հանցանքը։ Հավատից չի գալիս։ Էդ ինչը պիտի դրան ստիպեր, որ դա նման բան աներ։ Էդ երկու աղբերները արյունարգու են։ Էդ է իրանց առանձնահատկությունը։ Մի պահ երևակայի, թե ինչ կլինի, երբ որ տղաս բան տնգնի։ Ինչ պիտի լինի։ Մնացածների հետ ինչ է եղել, որ Արամիկի հետ ինչ լինի։ Առաջնորդները այսօր ժամը 9-ին Pan Armenian TV-ի եթերում։